Հարգարժան նախագահող, հարգելի գործընկերներ, իհարկե փոքր դժվար է ձեզանից հետո ինչ-որ բան ավելացնել, համապարփակ ներկայացրեցիք, ես պարզապես գուցե օգտվելով արդից շատ կարճ իմ նախորդ ելույթս հստեղության կրկին հիշատակեմ, ինչպես ասում էի, կրթությանը մեր վերաբերմունքը լավագույնս դրսևորում է նաև մեր ներկայացած օրենսդրական նախաձեռնություններով, և եթե անկեղծ, և 7-րդ գումարման խորհրդանում որպես պատգամավոր և դրանից առաջ էլ որպես լրագրող չեմ կարողանում մտաբերել, երբևէ եղելա, որ մենք այսքան կրթությանը մասին օրենսդրական նախաձեռնություններ ունենանք, ի ուրախություն ինձ որպես գլխադասային հանձնաժողով ղեկավար, գրեթե բոլոր մեր հարյուրյա նիստերի ընթացքում մենք մի նախագիծ ունենում ենք կրթության առնչվող, սա նաև լավագույն ցուցիչն է ձեր կատարած աշխատանքի, Տիկին Անդրեասյան և նախարարության, ուզում եմ ասել, որ այս փոփոխությունները տեխնիկական չեն, ինչպես տեսակ, մենք այս նախագծով իրավական հիմք ենք ստեղծում, որպեսզի ատեստավորման համակարգը ներդրվի նաև մեր նախնական մասնագիտական և միջին մասնագիտական ուսումնական հաստատություններում, ինչը ըստ էության հնարավորություն կտա այդ ոլորտի մեր ցուցիչներին կրկին առնվազն այս պահի դրությամբ մենք ունենք ամենայն դեպս քաղաքական այդ հանձնառությունը կրկնապատկել, ինչու ոչ հեռապատկել, տարակարգերի միջոցով գուցե նաև էլ ավելի շատ հեռապատկել իրենց գործող աշխատավարձերը, և նաև երկրորդ կարևորագույն փոփոխությունը, ինչպես Տիկին Անդրեասյանը նշեց, տրանսպորտային փոխհատուցումներն են, որովհետև այո, այս հաստատությունները մեր դպրոցների նման այդքան շատ չեն և շատ, այսպես ասած, տեղեկայված չեն դրա անհրաժեշտություն ունեցող մարզերում կամ քաղաքներում առանձին, այս տրանսպորտային փոխհատուցմամբ էլ կփորձենք նաև աջակից լինել դրա հարմարավետությանը, կրթության հարմարավետությանը։ Շնորհակալ եմ։ Հարցերի համար հերթագրում։ Այս ընդդիմությունը ուր ասելի գործընկերներ։ Կարդավում է։ Որտեղ եկան, ասեցի մենք պետք է համակերպենք, որ իրենք այստեղ են։ Համապեկերպվել եք դուք, պարոն Գաբրիելյան։ Հարցեր չկան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։